վերջո կարող եք մեկ անգամ դուք էլ բացատրեք, թե որ դեպքում պետք է գրել դիմակներ բժշկական, որովհետև ասում են, որ դա պետք է պարտադիր գրվի այն դեպքում, երբ շփվում եք հաստատված դեպքերի և նրանց հետ շփում ունեցողների հետ։ Ինչպես պետք է հասկանալ, ում մոտ կա կորոնավիրուս, կամ ով է շփվել նման դեպքերով մարդկանց հետ, որպեսզի հասկանան գրել դա թե ոչ։ Դե ում մոտ որ կա կորոնավիրուս, դուք չեք կարող իմանալ, ոչ մեկս չենք կարող իմանալ, եթե իրանք ինկուբացիոն շրջանում են, եւ ամեն դեպքում փակ տարածքներում, եւ որտեղ որ կա վտանգ, եւ որտեղ բուժ հաստատություններում, ինչպես նաեւ յուրաքանչյուր կոնտակտավորների հետ միաս, որտեղ որ լինում եք եւ կասկածում եք, անպայման կրեք դիմակներ։ Երևի թե կարելի է դրսում այդքան չկրել դիմակ, որտեղ ամեն դեպքում եթե մոտիկ ես մարդկանց հետ շփվում, դա ուրիշ է, այսինքն պետք է 1-2 մետրի տարածության վրա գտնվել յուրաքանչյուր ամեն մեկից, հա, օրինակ հերթերում, եթե շատ մոտիկ ես կանգնում, յուրաքանչյուր խանութում, ցանկալի է գրել, որովհետև չենք կարող հաստատ ախտորոշել, ով ունի կորոնավիրուս, ով չունի և ով է գտնվում ինկուբացիոն շրջանում։ Ամեն դեպքում պաշտպանվելը լավ բան է։ Շնորհակալություն։ Ուղղակի պետք է ճիշտ և կիրթ և ճիշտ ձևով պաշտպանվել, որտեղ եթե ձեռնոց ես հագնում, հետո այդ նույն ձեռնոցով կարող ես քեզ ձեռք տալ, այդ ոչ մի Եվ նաև թեմայից փոքրինչ շեղվելով ասեմ, որ եթե դուք կրում եք դիմակ, բայց օրինակ փողոցը անցնում եք շատ վտանգավոր հատվածում, դա էլ շատ կասկածելի վարքագիծ է։ Շնորհակալություն, կարծես թե հարցերը սպարվեցին, Տիկին Ստեփանյան, եթե ավելացնելու բան չունեք, շնորհակալություն, առողջ եղեք։